Ողջույն հայկական երկրորդ հեռուստալիքի եթերում քաղցած սպասում են հաղորդումն է։ Այսօր մեզ համար համաձայնել է պատրաստել ռեժիսոր Հրանտ Վարդանյանը։ Ուշադիր հետևեք մեր հաղորդման ընթացքին։ Մեր բոլոր հյուրերն եք այսպես դիմավորում։ Սովածներին միշտ։ Ովքեր որ քաղցած սպասում էին։ Այո։ Քաղցած մարդիկ միշտ, գիտես ինչ, շատ կարևոր բան կա։ Ընդհանրապես բեֆոր հայի տուն հյուրա գալիս ինչ են անում։ Տունն են ցույց տալիս, դե տունը նկարում են քաղցը։ Չէ, տունը ինչ է, տունը հիչ։ Ասում են, ախպեր ջան, սովա չես։ Մի հատ նստի հաց կեր, հետո տենանք ինչի ես եկել։ Հիմա ինչ պատրաստեմ, մի հատ շատ արագ ուտեք, մի հատ որտեղ դրսից եք գալիս, սառած կլնեք, սոված կլնեք, թե գնանք առնենք կանք մի րոպե հասկանանք։ Հասկացեք։ Ո՞վ է ձեր տանը տենց պատրաստում հյուրերի համար, հենց դուք ռան, թե անալիզատորը միացեց։ Հիմա պիտի սա, ուրեմն Սաբինելը պատրաստում, ես էլ եմ պատրաստում, մեր փոքր արևն էլ է պատրաստում այս տանը։ Ես ուզեի արևին տեսնել, ուր էիք վարում։ Արևը ասենք է, արևը երեկոյան սպասում էր, ասում էր Սուրենը գալու է ինձ էլ նկարի, իմ սենյակն է կնկարի, ասեց։ Ասենք հա ոգևորված ամբողջ գիշեր անցկացրեց, ասես առավոտը վերկացավ, ասես ոչ, ես գնում եմ տատիկիս տուն։ Նես որ արևը ինքնուրույն բաներ է անում, կատուն չցանկացավ լինել։ Չհասկացա, այսօր երևի մի երաստես էլ էր, մտածեց, որ ինքը ավելի լավ գնա տատիկի տուն։ Սպիտակ գառան երազներ հետ կապ չէ, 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 թող երեխեքը ավելի լավ երազներ տեսնեն մեր երկրում, սպիտակ գառան երազը… Ինչ է լավ այդ ֆիլմի ճակատագիրը, կարծեմ փառատոների է մասնակցել վերջում։ Դե հայակ տվեցին այդ ֆիլմին, լավագույն որպես տարվա ֆիլմ, անցած տարի… Չէ, այս տարի ձմռանը գնացի Լիոն փոքր ֆրանկաֆոն երկրների փառատոներ, Լյումերների տանը եղա։ Ինչու անդրադարձա գառին, որովհետև կարծում եմ, որ այսօր սպիտակ գառից ինչ-որ մի բան կպատրաստեք մեզ։ Լսի, ես այդ ֆիլմը շատերն են ասում, որ գառմից չուտենք բան, ասում եմ, չէ, դրա մասին չէր կինան։ Դե փաստը դրա մասին չէ։ Գառով կարող ենք հորթի մսով։ Ես ինչ-որ բաներ մտածել եմ, բայց գիտես ինչ, քանի որ դու թատրոն ես, ես կինո եմ, եկեք այսօր կինո սարքենք, կամ թատրոննա կինո սարքենք ես ամբողջ ձեր հաղորդումը, գրանք իմպրովիզի ճանապարհ։ Բավերագրական թե գեղարվեստական։ Բավերագրական իմպրովիզացիոն։ Բան հարցնեմ էլի, իսկ ես այսօր կարող եմ հանդիսատես լինել։ Անպայման։ Չէ, հանդիսատես չեմ կարող։ Դու կարող ես լինել ասիստենտ, օգնական։ Կինոյի թե թատրոնի։ Որտեվ ես մեր բեմադրացի հրատարակչության հրատարակչության գլխավոր ասիստենտ ընտրեմ, ասեք։ Ինչ անենք, գնանք։ Չէ, չգնանք, որոշենք, պետք է որոշենք, առաջինը պետք է որոշենք։ Չէ, կանգնած որոշում չեմ կարողանում կատարել, եկեք նստենք, նստած որոշենք, սուրճ կուզես, Սուրեն ջան։ Այո, եթե կարելի ես սուրճ եք ուզեմ։ Լավ, օպերատորին չեմ առաջարկում, որ հետև օպերատորը նաև հսկի չէ։ Այո, նաև պրոդյուսերը, բայց ուրեմն մի պահ ընդմիջենք, որովհետև այն տեսախցիկը պետք է շրջել դեպի քեզ։ Հիմա հենց հիմա կադրում շրջի այնքան լավ կանես այդ բանը։ Բայց պետք է հասկանանք որ կողմ ենք շրջում, իդ կենտրոնական այստեղ։ Տեսա՞ր եղավ։ Շրջեցի, չգիտեմ ինչ ստացվեց։ Շատ լավ է ստացվել։ Դավիթը պիտի ասի ինչ ստացվեց։ Ահա։ Հա, ինչ-որ մի բան ստացվեց։ Այսինքն կենթանի էլի ավելի, ստոպ տանք կանգնած ենք։ Բնականաբար նստի Սուրեն ջան։ Դու արդեն սուրճ վայելում ես, ով է պատրաստել սուրճի միջով։ Սուրճը մեր տանը պատրաստում է եւ ես, եւ կինս։ Այդ պատրաստելու մեր մոտ այդպես իերարխիա գոյություն չունի։ Այսինքն ով հավեսով, կարևորը որ հավեսով պատրաստես, այսինքն համը կարևոր է։ Ինչու՞ն է, հրանտը սիրում է հերացած ջրով։ Այս վերջին տարիներին նվանեմ, այն
Երածած ջուրը ուղակի լսում եմ, անց լավ է բուկետը բացում։ Երբ որ դու մանուկ էիր, ինչ էիր ուտում, ինչ էիր խմում, ասում էի պատրաստում։ Ես առաջի հարկում էի ապրում, մեր տունը միշտ հյուրասեր տուն է եղել եւ առաջի հարկ էր, այդ առաջի հարկը սենց էր։ Ուրեմն երբ որ ես մտնում էի տուն ու տեսնում էի մերոնցից բացի ուրիշ մարդ չկա, զարմանք էի ապրում, ասում եմ, «Էս հոն բան չի պատահել, այսօր մարդ չկա»։ Այսինքն մեր տունը միշտ դուռը բաց է եղել։ Ես կոմունալկայում եմ մեծացել մանկությունս, որտեղ հարևաններ կային, եւ մեր ընդհանուր դուռը չէր փակվում։ Այսինքն եւ շենքում բոլորի դռները չէին փակվում։ Բրագատկացիդ խփել, խորովել։ Ձիթ չեմ խփել, լսի, բրագատկա սարքել եմ, կրակել միշտ սիրել եմ, բայց կենթանու վրա միշենին միշտ սիրել եմ։ Հիմա էլ սիրով, օրինակ 1-1 եթե լինում է առիթ բան կրակելու, որտեվ բանակում էլ արտ մաստեր եմ եղել, այսինքն զենքի վարպետներ էինք մենք, որը ովքեր զենքի նորոգումն էին ապահովում, բան այդ բարձրագույն զորավարական ինստիտուտում, հա, Օբշիվայսկայա ուչիլիշչե, օրջոյնկի ձևում։ Մեր արտիստերանում ես, բայց մի հասկանայի երկար ժամանակվա չէ ուտեսները, որոնք մինչև հիմա քիմքիդ մեջ են հրանտ։ Եսի ուրեմն տատիկներս են համով պատրաստել, հորաքույրս, այդ չեմ ասում, մայրս, որտեղ մեր տանը միշտ համով է եղել։ Բացի Սաբեթից մնացածը բոլորը համեն պատրաստում։ Այսինքն, չէ, Սաբեթը ոչ պակաս է, Սաբեթի մայրն է շատ համով պատրաստում, այսինքն մայրս, որը որի հացը միշտ կերվել է։ Գիտես ոնց էր, առաջի հարկում էր հայրս 1-1 փողոցում գլուխը պատուանից նայում էր, տեսնում էր ով կա, ասեցին, «Ամար, դե եկեք մի կտոր հաց ուտենք»։ Ես մեր հեռուստադիտողին հիշեցնեմ, որ այս հաղորդումը եթեր գնալուց 1 շաբաթ անց կարող են դիտել չէին սպասում GTM կայքում, եւ ոչ միայն այս հաղորդում, այլ մեր բոլոր մյուս հաղորդումները։ Ինչ ենք այսօր ուտելու։ Միս բրինց սալատ հեղեն ու էլի ինչ-որ բան կմտածենք ճանապարհին, գիտես ինչի՞։ Դեսերտ նկատում եմ։ Ուզում եք դեսերտ, ինչ կուզեք, երեխեք, եկեք բան անենք, եկեք իմպրովիզ անենք, էլի, մտնենք խանութ, նայենք, տեսնենք որն ավելի, որ կերակրատեսակին մեզ ավելի գայթակղում։ Ես գիտեմ, որ դերասանները սիրում են իմպրովիզ, բայց ռեժիսորները կոնկրետ սցենար ունեն։ Այո, սիրելիս, բայց ռեժիսորների հիմա սցենարով իմպրովիզացիա է։ Նայ, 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 երբ որ այն ռեժիսորը կարող է իմպրովիզացիա անել, որը պատրաստ, ես պատրաստ եմ իմպրովիզացիա, մենք որ կարող ենք գնալ։ Ես առաջարկում եմ միասին գնալ Նորձով սուպերմարկետ, գնումներ կատարել։ Եվ երևի իմպրովիզացիան հենց այնտեղ էլ կլինի, գնումների ընթացքում կհասկանանք։ Քանի որ զովքը մեզ մոտ է, կարող ենք ոտքով գնալ, կարող ենք մի հատ պատտվել քաղաքով նոր գնանք։ Ռանտը չլինում խոսալ, ինքը բան է, մի թեմայից սկսում ես հարց տալ, ինքը գնում է, հասնում է դեպի բան։ Սահման, հետո չել վերադառնում։ Վերադառնում է, վերադառնում։ Հետո ինչի մասին ուզես ինքը խոսում է։ Խոսքի մեջ փակագիտ ես բացում ու մտնում ես այդ մորանում ես, ընդ է ինչ է։ Արագ է, ինչ անեմ։ Միտքը ավելի արագ աշխատում, քան ինձ արագ սկսում եմ տենալ, հետո ուզում եմ դրանց հետ, բայց հետո չէ, չէ, որ երկար ժամանակ ասելում, հետո էլ վերում եմ հետ։ Պաստորեն սա էր այն բակը, որտեղ նկարագրում էր, որ լողանում էի երեխա ժամանակ։ Պուշկինի այն մյուս մասը, Ղացի խանութից են գոն Չայկովսկու դպրոցի։ Մինչեւ ավելի խիտ է ամեն ինչ, ավելի բարդ։ Ավիրվել, ամեն ինչ ավիրվել, հա, ինչպես եւ ամբողջ քաղաք։ Բետոնապատած է քաղաքը, հեսա։ Ես պատկերացնում եմ, այս շենքը սարքել են, դիմացի շենքի հարևանների լույսը փակեցին, խնդրեմ։ Այն սարքեցին, մեր տնից մասի սարը երևում էր, փակեցին։ Բարբարոսություն չի, ինչը։ Բայց սրա դեմ պայքարել չի լինում այն ամենայն։ Քանդել, բայց դա մեծ գումարների հետագա։ Եթե ես շատ հարուստ մարդ լինեի, հաստատ լիքը բաներ կա, որ կքանդեի, անգամ կվարտալ կարելի էր քանդել այսօրվա կառուցածից։ Ցավով վերջերս լսում էի, որ ասում էին այս տարածաշրջանում մոտակա մայրաքաղաքը դա Թիֆլիսն է։ Այս տարածաշրջանում Երևանը մայրաքաղաք էր կառուցել, որպես մայրաքաղաք էր, բայց սարքեցին Աուլի ցեկատները, սարքեցին Աուլի կենտրոն։ Միջանից մոռացանք թողնել, հա, խոհանոցում։ Չնայած այս այսպես էլ է նորաձևը։ Պապա, պապա, այսօր գնում ենք կերակրի։ Եվ սա կյանք չէ, այլ հաղորդում է։ Այս ընկերս Վիգենը Ավետիս, ուրեմն գնացի, որ այս
գոքնոցը առնեմ, Վիգենը եկավ խառնվեց, ասաց, չէ, ես եմ առնում, ասաց, դե որ դու ես առնում, հակա ու ամբողջը Ֆլորենցիայով սենց մանեմ եկել։ Որն է ձեր մեքենան։ Եթե Ֆլորենցիայով մանեմ եկել, Երևանում եկա։ Էսա, խնդրեմ։ Գնացինք։ Դրան թերևս քեզ հետ շատ հետաքրքիր է զրուցել հետևյալ թեմայով, մեր հաղորդման շրջանակներում միշտ այս հատվածում հարցնում ենք, ինչը կփոխեք մեր հանրապետությունում, մեր քաղաքում։ Մարդուն երևի գիտես ինչ, մեզ ա պետք, ամեն մեկիս փոխվելա պետք, մենք պիտի փոխվենք, սիստեմը պիտի փոխվենք, մենք պիտի ազատվենք կաղապարված, թե մտքերից, թե վարքից, թե բարքից, հա, այդ սուտը պետք ա ջնջել, հնարավորինս չափ։ Հա, երեխաներին նայեք, տեսեք, էլի, երեխաները անմիջական են, խոսում են, մտածում են, խոսում են, հա, իհարկե գիտակից մարդը նաև պիտի… Բայց երեխաները մեծանում են հետևյալ տրվող միջավայրում… Երեխաները չեն մեծանում, դով երեխան, որը որ մեծանում է, դա հենց չարիքը։ Երեխան պիտի տարիք առնի, բայց չմեծանա, էլի, որտեվ երեխան լավ բան է, մեր ամենալավագույն բաները մեր մանկության տարիներին են լինում, ու կարծում եմ Աստված տա, որ բոլոր երեխաների մոտ իրենց ամենալավ բաները իրենց մանկության տարիներից հիշվի։ Եվ հետո գիտակից մարդը արդեն որ գիտակցում է, որ դա այդպես է, սկսում է վերադառնալ դեպի մանկություն, գիտակցաբար իմիջիայլոց։ Դրանք նայեք, այն մարդը, որ վերջերս կտրել էր հրապարակի վրա գտնվող ծառը, երեխա եղել է, չէ, բայց մեծացել է այդ ծառը։ Գիտես ինչ, չգիտեմ ինչ է եղել։ Արտաքին գործերի նախարարության դիմաց ծառը կտրվել վերջերս, 2-3 օր առաջ։ Պատճառաբանել են, որ ձյունը ջարդել է ծառը, բայց ես սպիտակում էր, թե որտեղ էր, լսի են եղևնիները, երևի մի 10-ատ եղևնի կտրեցին, վայրենիները այդ ինչ արեցին, լսի, գիտես քանի, մի 25-30 տարվա եղևնիներ, առանցեն էլ եղևնի քիչ ունենք մենք, հա, բայց եղևնին գեղեցիկ է քաղաքում, ընդհանրապես եղևնին մանկուց երևի այդ ծառատեսակը սիրում ենք, հա, այդ 10-ատ եղևնի կտրեցին, սենց մարդու սիրտը կտոր-կտոր էր լինում, Սուրեն ջան, ես ինչ որ ասում ես, ճիշտ ես ասում, երևի լավ մանկություն չեն ունեցել կամ չեն հասկանում ինչն է, որտեվ դաստիարակություն, դպրոցը, գիտես ինչ, ինչն է գեղեցիկ, ինչը տգեղը, այսինքն կամ մարդը դրա պահանջը պետք է ունենա, գեղեցիկի պահանջը պետք է մարդը ունենա։ Դրան դուք միշտ խոսում եք Երևանից, երևանցիներից։ Այս այս մի հատ նկարի, այս ծրագիրը Երևանի հետ կապված, կոչվում էր Սպիտ ժպտա Երևան ծրագրով արեցինք, սրա հեղինակը Դավիթն էր Մինասյան։ Այո, նոտաները ու մենք Հարութը Մանեթայլսը ինքը ձեռնարկեց այդ միջոցառումը, մենք բոլորս հավաքվեցինք ու մի քանի բանը տենց մնա։ Հետաքրքիր գույն է կա։ Արեցինք ուրեմ սա Սարյանի վրայի պանոն և Ալավերդյան փողոցի վրա էլի մոզայկայով աբստրակցիա արվեց։ Ուզում էինք այդ բանը զարգտայինք, ասենք թե այդ իդեային, որ եկեք Երևանը թող ժպտա, ժպտացող Երևան։ Բայց էլի արի ուտես, որ ադմինիստրատիվ և վարչական ձերքերը մեր սրտերի հետ կապը կտրված է, այսինքն ինչ-որ մենք քաղաքացին, սովորական քաղաքացին սիրում է, իր սրտով է, իր հոգով է, նրանք ուրիշ, նրանց չի հետաքրքրում շատ անգամ, ու այս ամբողջ էկլեկտիկան և կակաֆոնիան ճարտարապետական գալիս է հենց դրանից։ Դրան ըստ ձեզ մինչև այսօր Երևանի մասին հետաքրքիր երգ գրվել է, որ իսկապես դարձել է բոլորի կողմից սիրված։ Ուրեմն երգեր, հա, ինչի՞ չէ, ֆորշի երգերը, հին երգերը Երևանի մասին, այսօր եթե այսօրվա երգերի մասին է խոսքը, օրինակ ֆորշի երգը շատ է ինձ դուր գալիս, որովհետև Երևանյանն է և հոգով է երգում ֆորշի երգը, բոլորը չեն երգում, օրինակ այնպես, ինչպես Թբիլիսոն։ Ինչու, պատճառը որն է։ Մեր մոտ էլ ասենք թե այտենց Երևանի սիրուն աղջիկ ենք երգել, որ բոլորը երգում են, բայց դա ոչինչ է, եթե ընդհանուր առմամբ միայն մնում է երգի մեջ,
Վինիսոն, որ Թիֆլիսեցին երգումը, այդ սրտով, այդ այդտենց վերաբերում է իր քաղաքին։ Իսկ այդ սրտով սիրող երևանցիները պակասեցին, Սուրեն ջան։ Դրա համար երգը չունեն։ Չէ, դրա համար իրավիճակը փոխվեց։ Որտեվ Թամանյանը նայեք այստեղ, այս սա մի ամբողջություն է, որը որ գծվել է, սա գիշերներ, ամիսներ, տարիների մարդկային աշխատանք ու հոգի է դրվել, չէ՞ սրա վրա։ Հոսքը հրապարակի մասն է, հեռուստատեր չի տեսնում։ Հիմա էլ որ դնեն, էլի այդպես կլինի, բայց չեն դնում, հոգի չեն դնում, սիրտ չեն դնում։ Գնացինք։ Չալպտուրիկ ինչ որ բաներ են անում։ Այո, եւ գալիս ենք մի քիչ առաջ, աչ ենք նայում, կարծես արաբական ինչ որ երկրում լինեն։ Էն։ Դեպի աչ։ Իսկ ինչի՞, դեպի ձախ ենք նայում, տեսնում ենք բետոնապատ ամբողջ անսամբլը բան է եղել։ Ներդաշնակությունը խախտված է։ Վենի գրետ է դա։ Մեր աշխարհի ամենասիրուն հրապարակներից մեկն եմ ես համարում Երևանի մեր հրապարակը կենտրոնական։ Բայց արի ու տես ֆոնները ոնց փչացրեցին, այսինքն փոքրացավ հրապարակի համաչափությունից գցեցին, այսինքն դա մի քիչ նեղվեց, նեղացավ, ես կարծում եմ ես հրապարակը նեղացել է։ Այո։ Նրանցից ովքեր որ արեցին այս վայրենուսը։ Հոսքի մեր եթերաժամը հարթման այս հատվածում սպառվել է վաղուց։ Լուրջ։ Այո։ Վերջացրինք։ Գնանք տեսնենք ինչպես է գնումներ կատարում դրան։ Հրան։ Ես եմ։ Այո, 54 տարի արդեն ես։ Շատ օրիգինալ է ձեր տեսքը։ Դե, այս դեպքում։ Ինչ ենք սկսում։ Պաշտպանի Տիգրան։ Մերքանքներից հավաստիք։ Քանի որ բանջարեղենը մոտ է։ Լավ։ Տիգրան ջան։ Երկու դրամի տալիստանացին իրա։ Նոր ձողքում։ Այո։ Երազան կարելի է պահել։ Դե պահեք։ Так. Եվ այսպես Կարմիր խաղող ունեք։ Կարմիր, մի քիչ։ Այսա Կարմիր խաղող է։ Չէ, Կարմիր։ Բարև Գարիկ ջան, բարև։ Ոնց ես։ Լավ, դառնա դու։ Դրան եթե կարելի է մեկնաբանել։ Կարմիր փխ փխ փխ։ Ինչ են գնում, ցուցակ չունենք փաստորեն։ Ես ամեն ինչ հիշում եմ։ Ուրեմն լոլի, Կարմիր փխ փխ։ Այո։ Տրակերտը։ Այո։ Միս պետք է գնենք, որ հասկացա։ Ես բրոկոլին էլ մի հատ դիր։ Գար ջան, լավ ես։ Գարի գնանք հաց ուտել, ես հատ մի կես ժամից արի։ Չէ, մի ժամից արի հաց ուտենք, լավ է Գար ջան։ Դեպի ուր են գնում։ Ինչ որ բան ստեղից կուզեք խմելու։ Չգիտեմ, չէ, խմելու կարծում եմ ունենաք։ Ունեմ գինի, լավ գինի, ֆրանսական գինի։ Գնանք մսի բաժին։ Գնանք մսի բաժին։ Եվ ես տեսնում եմ, որ լավ տեղեկացված եք ինչ կա այս խանութում։ Ես միշտ ես կարծում եմ, որ ողջ էին։ Ա, կարակ։ Կարակ, կինս կարակ ուզեց։ Այս վերևս մի հատ էլ էս։ Բարև ձեզ, տղեկ։ Ինձ լավ փափուկ, բայց յուղոտ միս։ Կտաս։ Նայ։ Սայս դալի, սրանից ես կասակաս եմ ինչ։ Մեկ էլ գար ինչ ունես։ Չէ, էլի փոքր կտոր է ինձ, պետք փափուկ կտոր, այո։ Հա, մի քիչ, կես կիլոյի չափ, էլի։ Հրանք մենք ձեզ սպասում ենք դրամարկի մոտ, շնորհակալ ձեր գնումները։ Շատ լավ, մերսի։ Այ միշտ ընդդեղ ինձ սպասեք, ամեն օր կարող եք գալ ընդդեղ սպասել ինձ։ Շաբաթը մեկ անգամ կարող եք։ Մերսի։ Հրան։ Այո։ 45 րոպե Նորզով սուպերմարկետում էի։ Դե գիտես ինչ, հետո՞ս Նորզովքում ինչքան մարդ կա։ Այսինքն հերթ էր դրա համար եք, այսինքն երկար թե։ Նոր տարվապես հերթ էր։ Դժվար է կողնորոշվում։ Ոչ, ես ամեն ինչ շատ կոնկրետ գիտեմ, չէ՞, պարզապես մարդիկ կա, ուղղակի մարդիկ կա։ Շատ-շատ բաներ եք գնել։ Դե գիտես ինչ։ Ախր այդքան քաղցած չենք։ Ձեր աչքերից որ եկա, քչեր երևում։ Ես ձեր աչքերի համապատասխան եմ։ Դա։ Սովացեք։ Տեսնենք ինչ է ստացվելու այսքանից։
Եվ այսպես 19,000-20,120 դրամ եւ ես առաջարկում եմ վճարել։ Ոչ, քանի որ տանտերը ես եմ եւ ես սովորույթի հյուրասիրությունը ես եմ անում դրամը։ Այսինքն կարող ենք կիսել ծախսել։ Չէ։ 10,060 դրամ ես վճարեմ, 10,060 դրամ։ Ոչ, մենք այդ ուրիշ տեղ ուրիշ բան, բայց սա տունն է, տան բասերը թողեք տանտերն անեն։ Հայ տղամարդը միշտ երբ որ միտեղ նստում է, կարծեմ ցիս գիսում է ծախսը։ Կանաչ չեն թողում։ Չէ, այդ երբ որ ընկերական միտեղ կնստեն կտենց բանկանից, կասեմ ոչինչ, բայց թող թույլ տվեք ձեզ այսօր հյուրասիրեմ ինքս։ Շնորհակալություն, հյա։ Այո, կմտրեմ։ Հրանտ։ Այո։ Մենք մոտարապես 2 ժամ է արդեն վերադարձել ենք եւ չափազանցում ես, բայց ոչինչ ասա։ Փորձում ենք հասկանալ ինչ անենք։ Ուրեմն հիմա իմ մոտ ամեն ինչ համարը պատրաստ է սկսելու աշխատանքի հորթի միս եւ մի քիչ գարան միս։ Լևանամ սկսեմ կտրտել։ Խնդրեմ, խնդրեմ։ Միաժամանակ, եթե հնարավոր է, եւ մեզ հետ շփվել եւ ինչ որ փոխանցում։ Միաժամանակ մի հատ բանկ ես խորհուրդ տամ Սուր ջան, քանի ձերքերս բան են Սավին կինս ուրա։ Հա, այսօր այսօր եւ ոնց որ միշտ եթե ես եմ պատրաստում, Սաբը օգնում է, բայց որ ինքն է պատրաստում, ես չեմ օգնում։ Այդ անարդար բանկատը, բայց ինքը չի սիրում, որ խառնվում ես։ Հանձնարարություն պիտի տաս կնոջդ։ Օգնեց սիրում եմ ճիշտ։ Հա։ Բայց չեմ սիրում որի։ Գիտես, հանձնարարություն ո՞րն է, հիմա որ դու կոոպերատորի հետ աշխատում ես, ոնց է, իրարժեքես բառից հասկանում ես, չէ՞։ Այտենց էլ ցանկացած գործի պարտներները այտենց։ Հաճախ հասկանում ենք, հաճախ երկար ժամանակ չի հասկանում։ Դե, բա, այդ էլ իր հետ ակսկրությունն ունի։ Եվ այսպես միստ ենք, հա՞, մշակում։ Այո։ Լավ, մշակի իսկ մենք ընդմիջենք, լավ։ Լավ, այո։ Այս տեմպերով մենք առավոտը հաց կուտենք։ Բայց մենք վայելում ենք, էլի սուր։ Քո իմաստը քո բանի որն է։ Հա, ասեցի չթողեցիր, ուզում եի ասել մի հատ գինի բացարա խմենք, էլի ինձ ընդհատեցի։ Ես բացա, եթե դա կբացի։ Չէ, բայց ասեի, հիմա մենք նկարվում ենք։ Պարտադիր չի ասենք, կարանք խմենք։ Սուրեն ջան, լավ կլինի, որ ճաշը եփելուց ընդհանուր առմամբ լավա, որ մի քիչ քթի տակ մարմարտացնում ես երկու ես նա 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 ինչ ուզում ես նա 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 հա մաքրի մաքրի հա մաքրի որովհետև այդ կերակուրին տրամադրություն է պետք հաղորդել եւ այսպես հրան Մեքենաբանը ինչ հետևի ունեմ։ Այս հնդկական բանը ընկույզը խարկել եմ, հիմա նայեցի, այդքան լավ չի եղել։ Մի ռոպեի չափեր որ դնեմ կլինի արդեն։ Այնքան որ մի քիչ դեղն է, էլի։ Իսկ մսի հետ ինչ տեղ ունեցավ։ Հա, միսը ուրեմն կտրատեցի, լվացի, հիմա միսը կհամեմեմ տարբեր համեմուկներով։ Խնդրեմ, համեմուկ չէ, սա կասեմ։ Միաժամանակ, եթե կարելի է, եւ գործենք, եւ զրուցենք։ Եվ կինս օգնում է բրնձի պատրաստման process-ը, որ սինխրոն կարողանանք անենք։ Հիմա մսի հետ վարվում ենք հետեւյալ կերպ։ Ուրեմն աղ սկզբում։ Հա, կարևոր բանն է, որ ձերք պիտի տաս։ Կերակուրին որ մթերքը որ պատրաստում ես, այդ քո դանայինն այդ երկը մեջից պետք է անպայման հաղորդես կերակրին ու սեր դնես։ Ջղայնացած մարդուն, ներվայնացած մարդուն խստիվ արգելվում է կերակուր պատրաստել Չինաստանում, գիտե՞իր։ Չէ։ Երբևէ չեմ լսել։ Մանավանդ ջղայնացած կնոջ կերակուրը ասում են թույն է, որտեղ այդտեղ վատ էներգիա հավաքվում։ Սաբեթ, եթե կարելի է մեկնաբանեք այստեղ ինչ է տեղի ունենում։ Սիրով է պետք անել, այդ կարևոր բան։ Այստեղ հիմա մեկ վայրկյան ես վերջին բառավ ջուրը լցնեմ։ Դե արծաթ է, այդ նկատեցի։ Այո, ես սա նվեր եմ ստացել մեր շատ սիրելի ընկերոջից, Արտաշեսից, տեսեք, ջրի համար հատուկ, և հանել եմ իր համար նախատեսված ֆիլտրը, որովհետև երբեք չէի հավատում, եւ գերադասում եմ այս արծաթե
իոնիզատորը, այսպես ասած։ Իսկ այստեղ ինչ է կատարվում, այստեղ հիմա ես սպասում եմ ջուրը, ահա, երած, և հիմա սպանախն եմ լցնում այստեղ, պիտի խաշվի։ Սպանախի կոլոլակը։ Սա, հա, սառեցված, եթե թարմը գտնենք, իհարկե թարմը։ Դե տարվա ժամանակահատվածում դժվար է։ Այս ինչ-որ պատրաստվում է իմ սիրելի կերակուրներից մեկն է, և երևիտը հրանքի է։ Ես շատ եմ սիրում, սա իմ լավ բարեկամուհու Տիկին Տիգրանուհուց եմ սովորել, հունահայ, կոչվում է սպանախով մակարոնյա։ Ընկույզը հիմա արդեն պատրաստ է, սա կհանեմ, թող սարի սենց բաց մնա։ Նույնք նոր գործողություն, թե ենդ մի չենք։ Չէ, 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 գործողությունը հետևյալն է, հիմա, ես իրան աղար, իրան եմ ասում, սխալ բան։ Միատին սխտորի փոշին կտաս։ Հեսա է։ Մեկի, միատը տեղ Սուրեն ջան, տեղ թեյի գթալ տուր էլ ինձ։ Թեյի գթալ։ Այդ երկար գթալը տուր ինձ, այդ տուր։ Հիմա, այդ աղա անելուց հետը, մեղր եմ ինքի ճանում, լսի, այս բոնձյոլը դրել եք ստեղ ինչի ասենց, սպասեք, բոն։ Ամոտերուզմեինք ուտեինք։ Ո, սա լոբինա, ես տեսնեմ ինչ են բերել էլ իմ ես բոնձյուելից, հել տեսնեմ ես… Երբ եք… Աչկս կպավ ես լոբին ուզեցի ուտեմ, հել տեսնեմ… Կարմի լոբի չէ երկեր է, հա, պաստորը։ Շատ լավն է, սա, թող, ես որ չէ, բայց թող ես հյուրերը գնան, հետո ավելի մեղր եմ անում, մի քիչ, այնքան որ իրանց մեղրը պատ եմ, որտև մեղրը ինքը, մեղրը շատ։ Մինչև դու մեղրը պատես, հրանդ ես հիշեցնեմ մեր հեռուստադիտողին, որ այս հաղորդումը կարող են դիտել, այցելելով չեն սպասում կետերն կայքը և ոչ միայն այս հաղորդումը, այլ մեր բոլոր մյուս հաղորդումները։ Միատ էլ ես մի կտորը լանեմ ու ես գթալը կարող եմ արդեն շպրտել այն գլուխ։ Так, ինձ բանը կտա, ուրա, տվեցիր, Սաբջան։ Ինչ է։ Սխտորի փոշին։ Այո։ Մի քիչ սխտորի փոշի եմ անում։ Իսկ ինչու ոչ թարմ սխտոր։ Չէ։ Սա ավելի շուտ է ներծծվում, թարմ սխտորը լավ է առամատ ուրիշ բանի համար։ Այստեղ խնդիրը ուրիշ է, կծու։ Բավականին կծու եմ անելու և քաղցր։ Ես կարծում եմ, մենք բոլորս այստեղ սիրում ենք կծում։ Դե, ավելի լավ։ Ես կա, մի քիչ էլ հիմա ուրեմ թթվասեր ու թթվասերով պատեմ։ Դա, ես երկուսն ես թթվասեր է, չէ։ Այ, ես հատանային, այն, ինանային, այն, ինանային, այ։ Այս է կարևորը։ Ոխայ։ Բա։ Ես կարծում եմ, որ շատ համեղ է ստացվել է։ Շատ համեղ։ Ուղակի մի տեսակ հասկանալի է։ Մեր բացած գինին մի ինքիչ ստվեք բանի համար։ Խաղցրը ինչ տեղ հավալով։ Գինին, տես ինչ կնտես, էր մենակ ես գույնը արդեն, լսի, կերակուրի տեսքն է, ասում տերակուրի մասին, այդ իմացի, գույնը, իրա զվարդությունը, ժպիտը, հա, կերակուրը, եթե կերակուրը հավակված է բազում լա գույներով, ուրեմ էդ կերակուրը ինչ էլ անես համովը։ Ու հետո կամաց-կամաց կավելացնեմ ընդեղ ուրիշ բաներ և ես, որը պիտի եսա էպ եմ առանձին։ Մենք չենք տեղավորվում, ահավոր շատա ու լլիքը բանկա, չէ անում։ Դե, ինչ անում, վրագմենտալն արեք, երեխեք։ Երկուս էիրանում։ Ես այնքան շատ բան կա նկարելու և ոչ ինչ չենք ասում, մեկնաբան եք խնդրեմ։ Իմ համար ինչ էլ անում եմ ֆիլմը, այսինքն մտացելակերպը ֆիլմ է, այս կինոյակ, կյանքն է կինոյակ, այս ուրեն ճան,
Բայց եթե դու ես անում, Իվանին վերցնում ես անելու, բան վերադ վերցնում ես, որ դու դա անես, դե ուրեմն պետք է անես, ոնց որ քո սիրած աշխատանք։ Եթե ալգերբ հնարավոր չի։ Իսկ իմ սիրած աշխատանքը, այո, դու կարող ես վայելել դրամատիկական թատրոնում, նոյեմբերի 29-ի ժամը 8:00, խոսքը Սև դարը շոկոլադ ներկայացման մասին է, գլխավոր դերերում քեզ կարծում եմ հայտնի Արամոն։ Արամո, այո, Լուիզա Ռամբարյանն է, ես հեղինակը նույնպես կարծում եմ քեզ մտերիմ կին է, տաղանդավոր կին է, Էմմա Պետրոսյանի մասնակցությամբ։ Բայց ներկուսի անուն տվեցիր, չեմ, չտեղի չեմ։ Նոյեմբերի 29-ին դրամատիկական թատրոնում կարող եք ծանոթանալ Արամոյին։ Ես երեքին էլ, 4-ին էլ սիրում եմ ու մենք ես տեսել եմ, բայց միանգամ էլ կգնամ տեսնելու, որովհետև 4-ն էլ ապրեն, որ միասին այդպեսի մի հատ աշխատանք ենամ, ձեզ բարևում եմ։ 4-ին ինչ ենք անում մենք։ Հա ջան։ Իսկ ժամանակը հիսա երբ է գնալու էֆիր։ Կարող եմ մի բան ասել։ Նոյեմբերի 27-ին, այո, գնալու։ Նոյեմբերի 27-ին, հա։ Կարող ես, այո։ Ափսոս, ուզում եի ասել, բոլորի թրավիրում եմ Արամոյի անունից, Արամոյի համերգին ամսի 9-ին, բայց արդեն դա անցած կլինի։ Իվանը մենք նվիրենք էլի, հա, sense չի լինի։ Դա։ Մենք էլ մեր կողմից մեր հայկական օրորոցային գոհարները նվիրենք ձեզ, սկավառակ եւ իմ աղջիկը եւ տղան վաղուց սպասում էին այս նվերին։ Ուրախ եմ։ Սուր, դիր ինքդ էլ լսի, էլի, այնենց բավականություն կստանաս։ Հայերով են եւ տեքստերով։ Հրաշալի աշխատանք։ Շատ շնորհակալություն։ Անայ Պապայանի անձնական հրաշ կատարում, կատարում եւ Արև հրատարակության։ Այո, Արևի հրատարակության երեխաներից մեկը, երեխաներից մեկն է կարելի ասել։ Խորհուրդ տամ, գիտես, ինչ ես լսի, երբ որ ամեն ինչից հոգնած ես, ուզում ես մի հատ առանձնացի ու սա լսի։ Պատմական Հայաստանի ամբողջ ուրեմն օրոցայիններն են, ինչեվ Կոմիտաս։ Շնորհակալություն։ Նոր գործողություն ունենք, թե ինձ միջենք։ Ուրեմն սալորաչիր եմ կտրատում եւ կփոխվեց, ինչի համար։ Կարմիր խառնելու եմ այդ։ Իսկ այստեղ ինչ է, այս զանգվածը ինչ է։ Այստեղ խուրմայա, փշարմավ, չէ, փշարմավ ուրիշ է։ Արմավենու խուրմա։ Խուրմա, հենց կարծեմ խուրմա էլ ասում։ Խուրմա է, այո։ Թթվասերա։ Հիմա այստեղ պետքա խառնեմ սալորի ճիրը, պղպեղը կարմիր եւ այն հնդկական ընկույզը, որը որտեղ այստեղ է, այո։ Մենք կամաց-կամաց ուտում ենք։ Լավ է կանը։ Ընդմիջենք եւ շարունակենք։ Բայց կամաց-կամաց խմեք էլ էլի մի բաժակ։ Ահա։ Մի քիչ վառ այրվելա, բայց ոչինչ, այդ հեսա այրվածները կհանեմ։ Ձեզ դրել եք Նապոլեոնի տեղը, միլիոն բան միանգամ ծինես ասա։ Ես տարածքում Նապոլեոնը, ես եմ, իսկ դու խառնակչական ինչ-որ բանի գործողություններ ես անում, պրովոկացիոն, շանտաժ, բոլորով այրվում ես։ Հլա մի հատ արի այս մարդու տեսած այրվող, մի հատ կամերա բեր, մի հատ ցույց տուր տեսնեմ ես որ միստեր արում։ Հենց բռնեմ գործի վրա, թե ինչ տեսակի սուտ ասվեց հենց հիմա մեջքիս հետևում։ Եթե ես չհիշացնեի, վառվել էր։ Լավ, գլուխ ես գող։ Եվ այսպես ինչ է տեղ ունենում մեր խանութում։ Հիմա ես սովորություն ունեմ, շատ ճիշտ բան է սա, բրինձը անջատում ենք, ես սենց խոհանոցի այս թուղթն ենք դնում, նրան դուք երբև է տեսել եք այս երևույթը, ինչի համար է։ Ես փոքր ժամանակ անցել եմ տեսել, բայց ինձ թվում է բանը, պարերը հավաքումա մեջ է, որ բրինձը հատ-հատ մնա։ Հա, գոլորշին ամբողջ թուղթը վերցնում եմ, իմ երկու րոպեից որ իր ամեն ինչ չփահի էլի։ Քաշի թուղթը իր վրա։ Ուրեմն ստեղ էս մեր ուրեմն տեսակ այնտեղ խուրման, բիբարը, վերջում անկույզը ավելացեցի եւ սալորաչիրը կարմիր բղբեղի հետ միասին։ Հիմա սա մի քիչ սենց կբովենք եւ հետո պիտի խառնեմ մսի հետ։ Միսը կրկին վառվում է։ Այդ արդեն չափազանց։ Չունի որտեղ իմ, երբ որ ես գազօջախի կողքին եմ, ոչինչ վառվելու իրավունք չունի։ Ահա, ինչպես նկարահանման հրապարակում, երբ ռեժիսորը ներկա է, այո, ոչինչ չի փչանում։ Այո։ Այո, սпасելու ժամանակ ունենք, Սուրեն ջան, որտեղ ամբողջը process-ի մեջ է։
Այստեղ ինչ է տեղի ունենում, մոտ են ու կասկան։ Այստեղ տեսեք Սաբին հիմա ինչ է անում։ Այո։ Այստեղ սպանախն է, կիսախաշված սպանախը, կիսախաշված մակարոնը, որը պիտի լինի անպայման ռակուշկա, ոնց է կոչում, խխունջի ձևով, որպեսզի սպանախները մտնեն մեջը։ Ես հիմա սա լավ կխառնեմ, 2-3 տեսակի դեղին պանիր և վերջում սեր, հա, ինչպես է կոչում, fresh cream, սեր պիտի լցնենք։ Սերիկ։ Սերիկ, հա։ Սերուց։ Կաթի սեր, սերուց պիտի լցնենք վրան և դնենք ջեռոցը։ Շատ լավ։ Սա դեր կիսապատրաստ վիճակում, հիմա ես… Ընդմիջենք և կշարունակենք։ Ես բայց չէի սպասում, որ մենք 4.5 ժամ պիտի սպասենք, որ մի բան ուտենք, հլը երևի 4.5 չէ, մի ժամ ու կեսը պիտի սպասենք։ Բայց հետո ուտելուց կերևա… Ես են բանի, խոհարարի խորամանկություննա, որ ստե գինի ավելացնում չի ասում, որ տենց համող չլնի, Կապչում սպիտա, կարմիր։ Այո, կապչում, ես դեպքում կապչում։ Հանկարծ չասես կադրում, որ մարդիկ չի մանը։ Չէ, ես դեպքում։ Լավ։ Հրանտ, ես պետք է խոստովանեմ, որ մեր հարթումների շրջանակներում շատ հաճախ մենք չգիտենք ինչ նկարենք, որպեսզի եթերի ժամանակը սպառենք, բայց այս դեպքը այդ դեպքերից չէ, մենք ուղղակի եթերային ժամանակ չունենք, որպեսզի նկարահանենք այն ամեն ինչ տեղի ունենում է, մեկնաբանեք։ Ուրեմն, այն ինչ-որ վերաբերում էր չիր չարազին, էլի կծվով ու պոպոքով բանով ասա։ Սինիկի։ Հա, խուրմայով քաղցրը, ուրեմն լսրեցի սարկած արդեն մսի վրա։ Որը մեղրով համեմել է։ Այո, որը մեղրով էր և էլի կծում։ Ես բայց մի քիչ ուզում եմ կծունելի ավելացնել, որ հաստատ լինեմ կծում։ Ես տեղ հեռուստատի տողին ուզում եմ հուշել, որ Հրանտը և Սաբեթը անընդհատ ամեն ինչ գինի էին ավելացնում։ Լսի, գույնը արդեն քեզ պատմում է, չէ, ասում է, չէ, արի ինձ կեր այս սոված մարդ։ Ես ձեր համարը… Կծու ենք ավելացնում։ Ես ուտելու հետ այդքան սեր չունեմ, ինչքան սիրում եմ կերակրել։ Նշանակում է ֆիլմեր այդքան չեք սիրում նայել, ինչքան նկարել, հա։ Այո։ Չէ, ֆիլմեր եմ սիրում նայել, այտենց սուտա։ Ինչա, սիր դու էլ։ Մոտ ապագայում ինչ ֆիլմ ենք սպասելու ձեզնից, հա։ Վայ, մյուս տարի չխոսամ։ Չխոսեմ էլի։ Մյուս տարի ուզում եմ, ամեն ինչ անելու եմ այս տարի, որպեսզի հնարավոր լինի մյուս տարի այդ ֆիլմը բոլորս միասին տեսնենք, որտև կարծում եմ շատ լավ ֆիլմ պիտի լինի։ Շատ լավ և ջեռոցում խնդրում եմ մեկնաբանեք, ինչ տեղի ունեցավ։ Ջեռոցում տեղի ունեցավ, այն ինչ պիտի տեղի ունենա։ Սերուց կավելացրեց։ Այո, միակ պետք նայենք։ Լսի, սա արդեն շատ հարցեր է տալիս, հա։ Չէ, ես սիրում եմ ոչինչ։ Հա, պատասխանիս։ Ավելացրեցինք այստեղ դեղին պանիրը, 2-3 տեսակի։ Ես արեցի 2 դեղին պանիր և 1 սպիտակ։ Եվ վրան լցրեցինք, ինչպես ասեցիր, Սուրեն, սերուցք։ Այո։ Այ սերուցքը, խնդրեմ։ Վերջ, հանդիպենք սրանի շուրջ։ Հանդիպենք սրանի շուրջ։ Բարով ուտեք։ Հրանտ, լավ, մենք երբ ենք ֆիլմ ունենալու, որ կանի փառատոն տանենք, Վենեցիա տանենք։ Չէ, ասա երբ ենք ֆիլմ ունենալու։ Չէ, բայց ֆիլմ ունենալու, որ… Չեք, էլի… Բայց կանի փառատոն կարելի է տանել։ Բայց ոնց կարելի… Օսկար չեմ ասում, Օսկարը հիմարություն է։ Ոնց կարելի երեխա ունենալ, ասել, երբ պիտի երեխա ունենամ, որ ակադեմիկոս դառնա։ Երեխա ունեցի, հետո ինչ կդառնա։ Բայց Պարսկաստանը, Վրաստանը կանոն ֆիլմ ներկայացնում, մենք ինչ չենք ներկայացնում։ Չունենք, չենք ներկայացնում։ Ֆիլմ ենք բանում ենք, որ ներկայացնենք։ Բայց ինչի՞ չունենք։ Չենք, այո, իհարկե, քծիպ են, արվեստը քծիպություն չի սիրում, իսկ մեր ներկա հարուստները ըստիս քծիպ են, այդքան էլ հարուստ չեն, էլի։ Ամեն ինչ շատ գեղեցիկ է, խնդրում եմ ձեր մեկնաբանությունը։ Ավելացավ Աղցան։ Աղցանը, ուրեմն, Թարխունով Աղցանն է, որտեղ կա Թարխուն, խաղող, սալորաճիր, պարմեզան պանիր։ Լոլիկ։ Լոլիկ։ Եվ կծում ինքիչ էլ,
թեթև է փոքր։ Հարթում ինչ որ կանաչի էլ կա։ Չէ, չէ, չկա։ Հումուս այնտեղ։ Այնտեղ հումուս է, որը ուղղակի խառնում եմ սխտորը ավելացնում, սխտորի փոշի եւ էլի կծու բիբեր։ Այսօր ինչ որ օրը ստացվեց կծու, բայց ստեղ մի բան կա, որը որ այդքան կծու չի լինի, սա թող սա բասի։ Սա բեթը կենացը խմ, սպիտակ, չգիտեմ գառը ինչ գույնը։ Ինչ ես լացացնում, օրինակ լավ կներ քո մահացած դերասանի մասին մեկը ուտես։ Բարեախորժակ։ Բարեախորժակ։ Բարով տեսանք։ Բարով տեսանք։ Դե հիմա բարեախորժակ, մի հատ փորձեք ասեք հլը տեսնեմ ինչն է պակաս, ինչը ավել։ Գնայց կծույա ես։ Որը։ Կերել ես արդեն։ Ես սոուսի սենց ծայրից մի հատ Ես դիտմամբ ես արի, որ չուտ ենք, հա։ Չէ, արա, ես։ Համով, էլի, համով, հրանտը անհամբան չի սարկում։ Բայց հետարքեր ինչ է ինձ սենց կիչ լսել։ Ես մի պապոսեցի պլեմ քո ես սիրում սարկած պրավիկը։ Կիչ ես լսել, որ Արամոյն մնա ու Էման։ Արամոն ու Էման։ Ասին, որ սովաշ չէ։ Բայց կարեմ ավելացնեմ։ Խնդրեմ, եթե կարելի է։ Դավջան, այդ թարգի է նկարահանում բանը, նստի, նորմալ հասկեր, դու առավոտվանից սոված ես։ Շնորհակալություն, ես գիտեի, որ Հրանտը բծախնդիր է, բայց որ այդ չա բծախնդիր է իր գործի մեջ։ Շնորհակալություն ձեզ, լավ երեկո։ Վայ, վայ, սոված մարդիկ, ինքան մեծ բավականություն եմ ստանում, երբ որ մի մարդու համար մի բան ես անում պիտանի ու հավեսով ինքը հետո վերցնում, դու որ հավեսով ես անում, քեզ ինձ էլ հավեսով վերցնում է, համեցեք, Սուրեն ջան, միշտ, Դավիթ ջան, եկեք, հենց սովածանում եք, տրեք ջան, թողեք այդ քաղաքը գործը բան, եկեք դուրս ծեցեք, հալը մի բան հաստատ կտանք, իրար հետ կնստենք հաց կուտենք։ Լավ երեկո, ցտեսություն։ Շնորհակալություն, բարի գիշեր։ Բայց քո բարի գիշեր։ Դե բարի գիշեր էլի, բա գնացին, ինչ ես ուզում ես, արի։ Ոչ, գնացին, լսի։ Ոչ, ոչ կարքին նկարեցին, լսի։ Ոչ կարքին բանկերան, չէ կերան, կերան չի համով էլ, ուտել է կերան, ուտել է կերան։ Բայց կարա ինչը ավելի լավ նկարեին, այդ գույները չկարողացան նկարել Սաբջան։ Նսի, ոչի ենք ոչ բանը չարձար, այդ կան չարճարում, չարճարում, այդ ենց միշտ ատենց, իմ բախտ ես չի բերում էլ, ես օպերատորներ, ռեժիսորների հետ։ Մենք իսկապես չենք սպասում, որ ռեժիսոր Հրանտ Վարդանյանը այսչափ տաղանդավոր է նաև խոհանոցում։ Դիմադրենք հարցին միասին։